Երեք դուք հանրապետականներդ ասացիք, որ շնորհակալ եք ինձ ինձանից առողջ առաջարկի համար ուղիղ եթերով հերարցակել համանդրական քննարկումները։ Ես այսօր շատ ավելի առողջ առաջարկ ունեմ ձեզ համար, որը նաև անմիջապես կբարելավի ամբողջ երկրի առողջությունը։ Առաջարկում եմ ձեզ հանուն ժողովրդավարության համանդրությունը փոխելու փոխարեն ամբողջ կազմով Սերժ Սարգսյանի հետ միասին հրաժարական տալ, միանգամից բացելով Հայաստանի համար դուռը դեպի ժողովրդավարություն և զարգացում։ Բայց ձեր առաջիկա ծրագիրը հասկանալիորեն դա չէ, և ես, ինչպես երեկ խոստացել էի, կփորձեմ այս ելույթում բացահայտել, թե ինչ է թաքնված այս համանդրական գործընթացի ետևում։ Բանն այն է, որ Սերժ Սարգսյանը բնականաբար շատ լավ հասկանում է, որ իրականում համանդրական գործող կիսանախագահական մոդելը լավագույնն է Հայաստանի համար։ Նա հրապարակայնորեն հայտնել է իր տեսակետն այն մասին, ընդգծելով, որ գործող կիսանախագահական համակարգը ապահովում է Հայաստանի անվտանգությունը և կայունությունը։ Մինչդեռ առաջարկվող խորհրդարանական համակարգը այդ առումով նրա մոտ լուրջ մտահոգություններ է հարուցել։ Եվ իսկապես, համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ խորհրդարանական համակարգերը շատ անկայուն են, հատկապես հարավ եվրոպական տաքարյուն ազգերի դեպքում, և շատ հաճախ վերածվում են երկրի կառավարումը միջկուսակցական գզվրտոցի և մշտական կառավարման ճգնաժամների։ Ֆրանսիան հենց այդ պատճառով է խորհրդարանական համակարգից անցել կիսանախագահականի, ինչը անմիջապես կայունացրեց երկրի կառավարումը։ Ընդ որում, անգամ այն դեպքերում, երբ տեղի է ունենում այսպես կոչված կոաբիտասիոնը, այսինքն նախագահի և նրա անդիմադիր մեծամասնության համակեցությունը։ Իտալիայում, Բուլղարիայում և Հունաստանում ճգնաժամները պերմանենտ բնույթ են ստացել։ Նույնը կլիներ Իսպանիայում, եթե չլիներ միապետության կայունացնող դերը։ Մինչդեռ Ֆրանսիայի, Պորտուգալիայի, Ռումինիայի կիսանախագահական համակարգերը կայուն են և արդյունավետ։ Սակայն Հայաստանի պարագայում ավելի կարևոր է անվտանգության խնդիրը։ Ով, բայց Սերժ Սարգսյանը բոլորից լավ է հասկանում, որ և Լևոն Տեր-Պետրոսյանը, և Ռոբերտ Քոչարյանը, և ինքը Սարգսյանը լավ թե վատ, որպես երկրի գերագույն գլխավոր հրամանատարներ, պրոֆեսիոնալ հիմքով զբաղվել են բանակի ղեկավարման գործով և այդ առումով կիսանախագահական համակարգը անվտանգության բնագավառում ապահովում է զինված ուժերի կառավարման հուսալի համակարգ։ Ներկայացված նախագծի գերմանական և Իսրայելը այստեղ որևէ կապ չունի, գերմանական համակարգը, ինչպես արդեն ասվեց բազմաթիվ ելույթներում, ուղղակի համարժեք չէ այսօրվա կիսապատերազմական վիճակին և երկրի անվտանգության դեմ առկա սպառնալիքներին։ Իսկ այն կուսակցության ներկայացուցիչներին, որը մեկ անգամ արդեն ձախողել է անկախ Հայաստանի պաշտպանության գործը, կործանելով առաջին հանրապետությունը, ընդ որում խորհրդանական կառավարման համակարգի պայմաններում, ես ընդհանրապես խորհուրդ կտայի չխոսել Հայաստանի անվտանգության խնդիրներից։ Հարց է ցակում, ինչպես է հնարավոր, որ անվտանգության և կայունության հարցերում թրծված գործիչ Սերժ Սարգսյանը սեփական համոզմունքի դեմ դուրս գալով, իբր թե Հայաստանի ժողովրդավարացման նպատակով ինքն է նախաձեռնում մի ռեֆորմ, որը Հայաստանին ոչ մի լավ տեղ չի տանում։ Հուսով եմ ոչ ոք չի հավատում, որ Սերժ Սարգսյանը որոշել է քաղաքական թատերաբեմը թողնելուց առաջ հայ ժողովրդին նվիրել ժողովրդավարություն և այսպիսով քավել ժողովրդավարության դեմ իր գործած մեղքերը։ Ինչն է ուրեմն Սերժ Սարգսյանի բուն նպատակը։ Առեղծվածը շատ պարզ լուծում ունի։ Հակառակ գործող սամայության 50-րդ հոդվածի, որը թույլ չի տալիս որևէ մեկին երկու անգամից ավելի անընդմեջ ընտրվել Հայաստանի նախագահ, Սերժ Սարգսյանը չի պատրաստվում ոչ մեկին իշխանություն տալ։ Եվ համանդրական փոփոխության ամբողջ ծրագիրը ծառայում է միայն մի նպատակի՝ պահպանել սեփական իշխանությունը։ Սերժ Սարգսյանը չի կարող Պուտինի նման
մեկ նախագահական ժամկետ ծառայել երկրին որպես վարչապետ, իսկ հետո նորից ընտրվել նախագահ, որովհետև բացարձակ չունի ժողովրդականություն եւ հասկանում է, որ գործող սահմանադրության պահպանման դեպքում ընդմիշտ դուրս է մղվելու քաղաքականությունից։ Չէ՞ որ եթե ժառանգորդ օպերացիայի շրջանակներում Հայաստանի հաջորդ նախագահ կարգի ուժեղ ֆիգուրի, ապա այդ ֆիգուրը կանի Սերժ Սարգսյանի հետ ուղիղ այն, ինչ որ Սերժ Սարգսյանը արեց Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իսկ եթե կարգի թույլ ֆիգուրի, նրա շուրջը չեն համախմբվի ընտրակերտության համար անհրաժեշտ օլիգարխների և կրիմինալի ռեսուրսները։ Նա նաև չի կարող գնալ Լուկաշենկոյի, Ալիևի և Նազարբայևի ճանապարհով և հանել երրորդ անընդմեջ նախագահական պաշտոնավարման սահմանադրական արգելքը։ Նա հասկանում է, որ ժողովուրդը, մեր ժողովուրդը մի քիչ այլ ժողովուրդ է, կապ ստամբի Սերժ Սարգսյանին որպես ցմահ նախագահ ունենալու հեռանկարի դեմ։ Ուստի նա ընտրել է շատ ավելի խորամանկ տարբերակ՝ սեփական իշխանությունը վերարտադրել խորհրդարանական կառավարման մոդելին անցնելու քողի ներքո, իբր ընդառաջելով ընդդիմադիր որոշ ուժերի պահանջներին։ Դրա համար մշակվել է մի նոր ժողովրդավարական աշխարհի պրակտիկայում դեռ չտեսնված համակարգ։ Այդ համակարգում երաշխավորվում է իշխող կուսակցության բացարձակ իշխանությունը, իսկ այդ ուժի ղեկավարը, համատեղելով ԱԺ նախագահի և իշխող կուսակցության ղեկավարի պաշտոնները, ձեռք է բերում ըստ էության խորհրդային գենսեկի կարգավիճակ և իր ձեռքում է կենտրոնացնում պետական իշխանության ամենակարևոր լծակները, միաժամանակ չկրելով որևէ պատասխանատվություն կառավարման արդյունքների համար։ Նախագծի գլխավոր բաղադրիչներն են ըստ այդմ թույլ նախագահ, որը չունի վարչապետի թեկնածություն առաջադրելու լիազորություն և չի լինելու գերագույն գլխավոր հրամանատարը, թույլ վարչապետ, որը ցանկացած պահի կարող է հեռացվել ԱԺ նախագահի կողմից իր ղեկավարած մեծամասնության ուժով, և բնականաբար գերհզոր ազգային ժողովի նախագահ, որն ունի գործադիր իշխանության ձևավորման գործում ամենակարևոր վարչապետի թեկնածուի առաջադրելու լիազորությունը, և ի տարբերություն նախագահի և վարչապետի, չի կարող հեռացվել որևէ սահմանադրական մեխանիզմով։ Այսինքն, ամենից արված է, որ Սերժ Սարգսյանը 2018 թվականի ապրիլի 9-ին, երբ սպառվեն իր նախագահական լիազորությունները, շարունակի իր միանձնյա նախագահական կառավարումը Հայաստանում, այս անգամ ԱԺ նախագահի կարգավիճակով։ Սերժ Սարգսյանը հրապարակավ հայտարարել է, որ նոր սահմանության ընդունումից հետո չի ձգտում ոչ նախագահի, ոչ էլ վարչապետի պաշտոնին։ Նա հրապարակավ երբեք չի հայտարարել, որ չի ձգտելու ԱԺ նախագահի պաշտոնին։ Ներկայացված սխեմայի ամբողջ հմայքը, սակայն, այն է, որ ապագայում Սերժ Սարգսյանը շատ հանգիստ կարող է հայտարարել, որ նոր սահմանության ընդունումից հետո չի դառնա նաև ազգային ժողովի նախագահ։ Եվ դա կլինի բացարձակ ճշմարտություն, որովհետև համաձայն իրենց պլանի 2017 թվականի ազգային ժողովի ընտրություններից հետո ազգային ժողովի նախագահ կընտրվի լրիվ այլ մարդ, օրինակ հարգարժան Գալուստ Սահակյանը։ Այլ բան է, որ որոշ պատահականությունների շնորհիվ, որոնք այսօր ոչ ոք չի կարող կանխատեսել, ճակատագրի քմաճույքով այդտեղը թափուր կդառնա ուղիղ այն ժամանակ, երբ կգա ազգային ժողովի նախագահի աթոռը զբաղեցնելու Սերժ Սարգսյանի հերթը։ Ահա սա է Սերժ Սարգսյանի ամբողջ ծրագիրը։ Բնական է, որ հայ ժողովուրդը չի կարող թույլ տալ դեպքերի նման զարգացում, որի հետևանքով ոչ միայն կախճատվի Հայաստանի սահմանադրական համակարգը, երկրի կայունության և անվտանգության համար բոլոր բացասական հետևանքներով, բայց նաև կհաստատվի Սերժ Սարգսյանի ցմահ իշխանությունը։ Ուստի, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ սահմանադրական հանրաքվեի ըստ էության դրվում է ոչ թե նոր սահմանադրությանը այո ասելու հարցը, այլ դրվելու է Սերժ Սարգսյանի իշխանության հավիտենացմանը այո ասելու, երկրի տնտեսության մենաշնորացմանը և համակարգային թալանին, ընտրակեղծիքներով իշխանության բռնազավթմանը այո ասելու հարցը։ Բնական է ուստի, որ առաջիկա հանրաքվեն
այսպիսով իրականում կվերածվի սեր սարկսանին անվստահություն հայտնելու հանդակվեի։ Սեպտեմբերի 12-ին չեք անցկացնի կազմակերպության նախաձեռնությամբ ստեղծվել է վերարտադրման այս սահմանադրափոխությանը ոչ ասելու միասնական ճակատը, որին զինվորագրվել են Հայ ազգային կոնգրեսը, ժառանգություն կուսակցությունը, Հայաստանի ժողովրդական կուսակցությունը, հիմնադիր խորհրդարանը և բազմաթիվ այլ քաղաքական ուժեր, քաղաքացիական նախաձեռնություններ և հասարակական կազմակերպություններ, որոնք ցանկանում են վերջ տալ Սերժ Սարգսյանի բռնապետությանը և վերադարձնել Հայաստանը ժողովրդավարական ուղու վրա։ Սեպտեմբերի 25-ին չեք անցկացնի կազմակերպության նախաձեռնությամբ Գյումրիում կկայանա ոչ ճակատի առաջին հանրահավաքը, որով սկիզբ կդրվի Սերժ Սարգսյանի սահմանադրական այս արկածախնդրության տապալման դեմ երկրում ծավալվող պայքարին։ Հայ ազգային կոնգրեսը կոչ է անում ամբողջ հայությանը գիտակցել հայոց պետականության վրա կախված վտանգը և վճռականորեն ոչ ասել սահմանադրական այս արկածախնդրությանը, ինչպես նաև միանալով դրա դեմ մղվող պայքարին ակտիվորեն մասնակցել հանրահավաքներին, ոչի քարոզ արշավին, ստեղծելով երկրում մի մտնոլորտ, որը թույլ չի տա ընտրակեղծարարներին ապահովել Սերժ Սարգսյանի ռեժիմի պահպանման համար անհրաժեշտ 650 000 ձայնը։ Իհարկե, իշխանությունները ամեն ինչ կանեն հանրակրեն կեղծելու համար, դիմադրությունը ջլատելու, քաղաքական ուժերին պարակտելու և հնազանդեցնելու համար։ Իհարկե, նրանց քարոզելու ռեսուրսները անհամեմատ ավելի հզոր են, բայց սա այն պայքարը չէ, որտեղ մենք պետք է հաշվարկենք, հաղթելու ենք, թե պարտվելու ենք։ Երբ ամբողջ ազգը տանում են ստրկացման, հաշվարկները անբարոյական են, այստեղ պարտություն է չդիմադրելը, դիմադրության շարժման ստեղծումն արդեն հաղթանակ կլինի մեր ազգի համար, իսկ եթե հաջողվի ժողովրդի բոլոր խավերին և շերտերին հասցնել այս չարաբաստիկ պլանի էությունը, վստահ եմ, որ ժողովուրդը հանուն արժանապատվության ոտքի կկանգնի։